Եվ առաջին հարցի իրավունքը պատկանում է Կարեն Սիմոնյանին։ Գուրգեն Բաղդասարյան։ Շնորհակալություն հարցի համար։ Պարոն Ջավադյան, լսելով ձեր զեկույցը, ուզում եմ հարցուղել, որ այնքան էլ զեկույցին չի վերաբերվում, տեսեք, դուք պաշտպանվում եք որպես կենտրոնական բանկի նախագահ արդեն 2 ժամկետ։ Սկզբից նշանակվել եք Ռոբերտ Քոչարյանի օրոք և համարվել եք մտերիմ մարդ պարոն Քոչարյանին, հետագայում նշանակվել եք, վերանշանակվել եք Սերժ Սարգսյանի օրոք և շատ կարճ ժամանակում դարձել եք նույնպես մտերիմ մարդ Սերժ Սարգսյանի համար։ Հիմա հեղափոխությունից հետո դուք շարունակում եք ձեր պաշտոնավարումը և չեք պատրաստում հրաժարական տալ։ Իմ մոտ հարց է առաջանում, արդյոք դուք դարձել եք արդեն մտերիմ մարդ Նիկոլ Փաշինյանի համար, և երկրորդ, որն է այդ գաղտնիքը, որ դուք շատ կարճ ժամանակամիջոցում կարողանում եք այդ մտերիմ մարդու կարգավիճակը ձեռք բերել երկրի ղեկավարների մոտ, ո՞ր սկզբունքներն են կամ սկզբունքայնությունն է, նվիրվածությունը, հավատարմությունը, ո՞ր հատկանիշների հաշվին այդ ամեն ինչը լինում։ Շնորհակալություն հարցի համար։ Եթե մի քիչ հետ գնայք, ես առաջի անգամ էլ խորհրդի նախագահ, խորհրդի անդամ նշանակվել եմ Լևոն Տեր-Պետրոսյանի կողմից, հենց որ ասեմ ձեզ, որ ես 11 տարի է, ճիշտ եք, արդեն երկրորդ ժամկետն է պաշտոնավարում եմ որպես կենտրոնական բանկի նախագահ, և դրա հիմնական պատճառը ինձ թվում է մեր կենտրոնական բանկի թիմն է, և այն շարունակականությունը, որ կա կենտրոնական բանկում, այն պրոֆեսիոնալիզմի մակարդակը, որ ունի մեր թիմը, և այն խնդիրների կատարումը, իսկ մեր հիմնական խնդիրները ամրագրված են սահմանադրությամբ, դա գների և կայունության ապահովումն է ֆինանսական, մենք կարելի ասել, ես չեմ ուզում ինչ-որ գովաբանեմ այն կառույցը, որ ես ղեկավարում եմ, բայց այլուն իրականացնում ենք, մենք որևէ խնդիր են պարագայում, երբ որ մենք ունեցել ենք 2008-2009 թվականի ճգնաժամ, 14 թվականի ճգնաժամ, և իհարկե ունեցել ենք Թավշյա հեղափոխությունը, որի ընթացքում առաջի օրերին բոլորը տեղեկացված են, որ կար բավականին լուրջ արտահոսք ավանդների, որը նկատվում էր ավելի մեծ ծավալով 14-ին, թե 9-ին, 10-ին, բայց մեր համակարգը անգամ բինդեր ու այն գործիքները, որոնք մենք օգտագործում ենք, մի անգամ դրա մասին խոսել ենք, ես ապագայում էլ պատրաստ եմ դրա մասին մշտապես խոսել, օրինակ 2014-ի ճգնաժամի ժամանակ մենք 200-ից ավել որոշում ենք մի շաբաթվա ընթացքում ընդունել, և այդպիսի որոշումներ ընդունվեց նաև այս վերջերս, ինձ թվում է դրա հիմնական գրավականը հենց դա է, որևէ խնդիր չկա, իսկ լավ լինելը, ես բոլորի հետ էլ լավ եմ, կենտրոնական բանկն էլ մի մոռացեք, որ անկախ կառույց է գործող սահմանադրությամբ, մենք անկախ ենք գործադիր մարմիններից, և մենք հաշվետու ենք հասարակությանը, ինչի հենց լարապացույցն է, այսօրվա մեր հաղորդումն է ազգային ժողովում, մենք 4 անգամ տարեկան հրապարակում ենք գնաճի հաշվետվություն, և 2 անգամ հաղորդումով ելույթ են ունենում, կենտրոնական բանկը ելույթ են ունենում, ու այս պահինի դեմս ինձ, ազգային ժողովում։ Ինձ թվում է դա է, ուրիշ պատասխան մի մանեք եք։ Պարոն Սիմոնյան, արձագանքում եք, ամեցեք։ Շնորհակալություն, պարոն Ջավադյան, այնինչ դուք ներկայացրեցիք կենտրոնական բանկի գործունեությանը վերաբերում, իսկ հարցս վերաբերում էր անձամբ ձեզ, այդպես էլ պատասխան չստացա, եթե դժվար չի կարող եք պատասխանել, թե չէ։ Անձամբ ինձ դուք իմ կենսագրությունը նայել եք, ես էլ ձեզ դրա համար ուղեցի եմ, իմ կենսագրականը կապված կենտրոնական բանկի հետ սկսվել է Լևոն Տեր-Պետրոսյանից դեռևս, և ինձ առաջի անգամ կենտրոնական բանկի նախագահ եմ ես ընտրվել ազգային ժողովում, ոչ թե նշանակվել եմ, ստեղ եթե ուզում եք արդեն ուղումներ ձեզանեմ, ոչ թե նշանակվել եմ նախագահի կողմից, այլ ընտրվել եմ ազգային ժողովում 2008-ի հունիսին, երկրորդ անգամ 2014-ի հունիսին, ճիշտ է, ներկայացվել եմ այն ժամանակվա գործող նախագահ Սերժ Սարգսյանի կողմից, բայց փակ գաղտնի քվեարկությամբ ինձ
ընտրել եմ կենտրոնական բանկի նախագահ, այն ժամանակվա ազգային ժողովը։ Եվ ունեմ պաշտոնավարման ժամկետ մինչև հաջորդ տարվա հունիսի 12-ը։ Ու հենց դրա համար կենտրոնական բանկի նախագահի պաշտոնավարման ժամկետը տարբերվում է երկրի նախագահի պաշտոնավարման ժամկետներից, կարող եք դա տեսնել բոլոր երկրներում։ Հենց ընդգծելով այդ անկախությունը, որ պետք է ունենա կենտրոնական բանկը գործադիր իշխանությունից։